նա կամեր մատիտով նկարածն են, չէ՞ են կարող որպես գրաֆիկա։ Ես շատերի հետ որ տենց չա չէ ասի խոսել եմ, ես չէ, գնացել եմ ասում որ գրաֆիկա ասում ինքս ես հասկանում։ Բայց այդ տպավորությունը կա, որ հիմնականը այդ գրաֆիկական արվեստ, այդ տենց սև սպիտակ մատիտով թղթի վրա արվածն է։ Բայց ոչ, հիմա մենք կասենք որ գրաֆիկան այդ պահը, այդ պահն է։ Լավ, բարև ձեզ, ողջույն, Եթերում Արտասովոր վիդեո պոդկաստն է, ձեզ հետ են Լիզա Շիրինյանը եւ Արմեն Եսայանցը։ Մենք երկուսով էլ աշխատում ենք Գաֆեսչյան արվեստի կենտրոնում։ Լիզա Շիրինյանը զբաղվում է մեր կրթական ծրագրերով, իսկ Արմենը ցուցադրություններով։ Եվ սա մեր եւ Boom TV-ի համագործակցության այսպես հիանալի մի արդյունք է, դե հուսով եմ հիանալի։ Էդ դուք արդեն ասեք։ Եթե բարբերաբար մեզ ասում են, բայց դե մենք մեզ պետք է համեստ պահենք ամեն դեպքում։ Շատ ուրախ ենք լինում ձեր արձագանքներից իրականում, թե հուշումներից, թե նաև երբեմն ինչ-որ ուղորթումներից, մեզ համար դրանք շատ օգտակար են, ու նաև շատ այսպիսի խոսակցությունների արդյունքում են ծնվում մեր թեմաները, եւ այսօր մենք անդրադառնանք մի հատ, այսպես մի քիչ լայն թարցակ մի թեմայի, վիզուալ արվեստի տեսակներից մեկին, եթե մենք նախկինում հիմնականում խոսում ենք առանձին արվեստագետների, ժանրերի, ավելի շուտ արվեստի ուղղությունների մասին կամ տեսակների, ավելի շուտ ձևաչափ ֆորմատի մասով պետք է խոսանք, թե տեխնիկական ու մի քիչ նաև բացատրական կրթական աշխատանք ենք նաև այսօր տանելու։ Ինչը շատ կարևոր ու հետաքրքիր է մեզ համար եւ հուսանք նաև ձեզ համար, խոսելու ենք գրաֆիկայի մասին։ Ես հիշում եմ, երբ արվեստաբանականում էի սովորում, շատ վաղուց, մի 20 տարի առաջ էր դա։ Դա որ բոլորն իմանան քո տարիքը։ Կար մի գիրք ներածություն, ոնց որ կերպ արվեստի մեջ, Վիպերի, այդպես հայտնի շրջանավարտության գիրքեր, ու հենց այդ գրքի մեջ երևի իմ ամենասիրելի բաժինը դա գրաֆիկական արվեստի տարբեր տեսակների մասին բաժինն էր։ Իսկ ես միշտ չէի կարողանում հասկանալ, որն է իմաստը այդ նկարից ունենալ մի քանի հատ, այսինքն տիրաժի պահը։ Եվ ինչ իմաստ ունի, բայց այսօր երևի ինչ ինձ նման գուցելի շատերը կլինենք, հասկանամ, որ չէ, դա շատ կարևոր է եւ շատ ավելի բարդ գործընթաց է, քան ուղակի կտավի վրա յուղաներկերով աշխատելն ու անմիջական արդյունքը ստանալը։ Այսինքն զուտ հիմքը հասկանալու համար, երբ ասում են գրաֆիկա, նշանակում է, որ դա գծային պատկերի մասին է խոսքը, երբ գիծը գերակայող տեղ է զբաղեցնում։ Եվ որտեղ է թղթի վրա կամ ստվարաթղթի վրա, կամ ստվարաթղթի կամ թղթի, եւ այդ իմաստով դա գրեթե միշտ հիմքում է տարբեր ուղղությունների արվեստի, այսինքն վիզուալ արվեստի հետ ինչ կապված է, հիմնականում շատ մեծ տեղ ունի այդ ճեպանկար, էսքիզներ, նույն ճարտարապետության մեջ, օրինակ, քանդակում, այլ չեմ ասում, նկարում, դիզայնում, ամենտեղ, երբ նույնիսկ ինստալյացիաներ ստեղծելուց մարդիկ վերցում են գրիչով թղթի վրա ինչ-որ բան են գծում, ստեղծում, եւ այդ գծային բաները դրանք հենց գրաֆիկաներն են։ Իսկ նյութերը կարող են լինել շատ տարբեր։ Դու արդեն նշեցիր, մատիտ, կարող է լինել յուղամատիտ, ածուխ, թանաք, տուշ, ջրաներկ, գուաշ, այսինքն ջրաներկը, որը նույնիսկ գույն է, իրենց ապահովում է նաև գունավորությունը, բայց միևնույն է համարվում է գրաֆիկայի տեսակ։ Այսինքն մեծ հաշվով, երբ ատրիբուցիային են գալիս, թանկաններում նաև տեխնիկական իմաստով շատ հեշտ է պարզապես բոլոր աշխատանքները, որոնք թղթի վրա են արված, անկախ նրանից, դրանք գծային են, թե լուսաստվերային, ամեն դեպքում լուրջ տարածական ծավալային ինչ-որ շերտեր նույնիսկ կարող են իրենց մեջ ունենալ, այսինքն նկարագրողական իմաստով գուցե գրաֆիկա չեն, բայց տեխնիկական իմաստով, քանի որ թղթի վրա են արված կամ ստվարաթղթի վրա երբեմն, դրանք ընդգրկվում են այտենց լայն իմաստով գրաֆիկա է, եւ մնացածը արդեն փայտի վրա կամ կտավի վրա արված աշխատանքներ, դե խոսքը երկչափ ստեղծագործությունների մասին է իհարկե խոսքը, դրանք արդեն գեղանկարչության տակ են գնում։ Բայց այսօր ավելի շատ պիտի խոսենք տպագրական գրաֆիկայի մասին, փորագրանկարչության, կարելի այդպես էլ անվանել, եւ նաեւ կանդրադառնանք այն հայտնի, շատ հայտնի արվեստագետներին, որոնք աշխատում են տարբեր այ տպագրական գրաֆիկայի տեխնիկաներով, եւ հենց առաջինը մեզ մոտ շատ սիրելի
Albrecht Dürer-ն է։ Ահա դուք տեսնում եք Dürer-ի անվան առաջին տարերը։ Albrecht Dürer-ը լոգոյի նման էլ կարծես իր որը ամենտեղ կարող եք տարբերանշանը որտեղ որը կարող եք հանդիպել թե նրա գեղանկարներում եւ թե հատկապես գրաֆիկական աշխատանքներում եւ արդեն խոսենք կոնկրետ տեխնիկաների մասին Արմեն ի՞նչ տեխնիկա է վեսա արվել սա այս պահին որ տեսնում եք հաստոց է եւ այն հաստոցն է որ օգտագործում էր հիմնականում այսինքն փայտա փորագրության մեջ որից ստանում էին տպագրական այնպիսի աշխատանքներ, ինչպես այս հայտնի ռնգեղ ջուրն է, կողքին ներկայացված է Dürer-ի ժամանակաշրջանում օգտագործվող այդ քսիլոգրաֆիայի համար արված այդ հաստոցը, սա ավելի մի քիչ ժամանակակից տարբերակ է, վերականգնված, այսինքն ինչպես էին օգտագործ, իսկ ինչ ենք մենք օգտագործում փորագրություն բառը, որտեվ կան առանձին դեպ փորագրապատկերներ, փայտի տախտակների վրա փորագրություններ կան փայտի վրա արված։ Բայց այս պարագայում փայտի վրա արվում էր այդ փորագրա նկարը, դե քանի որ դա դառնում է կարծես, չգիտեմ, կնիքի նման մի բան, վրա ներկ է քսվում եւ դա տպվում է թղթի վրա եւ արդյունքում այդ փորագրված տախտակը վերածվում է կլիշե, մենք կլիշե, վերածվում է պատկերի եւ այդ իմաստով նաեւ հեշտ էր, որտեվ տպականակ էր լինում, տիրաժ էր լինում։ Փայտի փորագրություն քսիլոգրաֆիա կամ woodcut, որով աշխատել է նաև Dürer-ը, ստեղծելով տարբեր շարքեր, դրանցից ամենահայտնին, որը նաև այդպես դասագրքային է, որ կարելի է ուղղակի ուսումնասիրել, դա այս աշխատանքներից երկուսն է, եւս մեկը կա, սա հայտնի մելանխոլիան է, բարդ շատ սիմվոլներով հարուստ, փիլիսոփայական, տարբեր մտքերով հարուստ մի պատկեր, իմչալուց Արմենի հետ երբ որ ուսումնասիրում էինք այս պատկերը, զուգահեռներ գտանք մի աղբյուրում, նույնիսկ զարմացանք Վարդգես Սուրենյանցի Շամիրամի եւ Արագեղեցիկի նույնպես այդպես մտքերի մեջ ընկղմված մի պատկեր է եւ այստեղ հայկերպարվեստի հետ մեջ էլի արվեստագետներ կան, որ ուղղակի անդրադարձել են Սահակ Պողոսյան մի աշխատանք ունի, որ քանդակային իմաստով է անդրադառնում այս աշխատանքին, բայց չշեղվենք թեմայի չշեղվենք, քսիլոգրաֆիա կամ փայտի փորագրություն հայտնի շարքեր են, սա նշեցինք, նաև ունի հիմարների նավը կամ 4 գիրք մարդու մարմնի համամասնությունների մասին, սրանք լավ ուսումնասիրված։ Այս երկրորդ աշխատանքում դե էլի այդ հայտնիները, Ձիավորը մահ եւ Սատանան, ասպետ մահ Սատանա, ասպետ Սա միջալուց մելանխոլիան փոքրիկ աշխատանք է, շատ մեծ չի, 24-ը 19-ի վրա կարծես, թե այդպիսի մի չափի։ Եվ կան օրինակներ, մեկ օրինակից չի, ինչպես արդեն նշեցինք, եւ այս իմաստով նաեւ գրաֆիկական, հատկապես տպագրական գրաֆիկան բավականին դեմոկրատ, այսինքն ժողովրդին մոտ, ժողովրդի համար արվեստ է, որովհետեւ եթե գեղանկարները այդ մեծածավալ մանավանդ մեծ աշխատանքները հայտնի արվեստագետների նույն Dürer-ի կարող են իրենց թույլ տալ միայն մեկ օրինակ, գրեթե անհնար է նույնությամբ կրկնել եւ դա կարող են թույլ տալ նաեւ միայն մեծահարուստները, այսինքն արքունիքի անդամներ կամ այսպես ազնվականներ, մի խոսքով առևտրականներ, ապա երբ հայտնվում է տպագրության հնարավորությունը, ապա տիրաժով տպագրված աշխատանքներ արդեն իրենց կարող են թույլ տալ շատ ավելի շատ մարդիկ, որտեղ մեկ օրինակ չի, շատ է ու բնականը դրա հաշվին նաև ավելի էժան եւ ավելի հասանելի։ Սա Dürer-ի մայրն է։ Մայրն է։ Եվ այստեղ այս աստվածաշնչի չան շարքն է, որը կոչվում է Small Passions, երևի փորձություններ, այստեղ կարելի է թարգմանել։ Եվ կարող եք ամենտեղ տեսնել այդ տարբերանշանը Dürer-ի անվան։ Եվ նույնիսկ երբ թղթի ֆակտուրային եք ուշադրություն դարձում, կարելի է հասկանալ, թե ինչպես է փորագրությունը արվել, այսինքն այս գծերը, որ տեսնում ենք, դա այդ փորագրության հենց այդ տեխնիկաները մանրամասն ուսումնասիրելով դու կարող ես հստակ հասկանալ, ինչ տեսակ է այն։ Սա էլ նորից շատ հայտնի շարք է, Ապոկալիպսիս շարքն է, 4 ձիավորներ, այստեղ մահն է, պատերազմ, այդ 4 ձիավորներից ամեն մեկը, էլի շատ հետաքրքիր բացատրություն կա, խորհուրդ ենք տալիս ուղղակի համացանցում ընտրել հենց հիմա եկած եւ կարդալ, շատ լավ նյութեր կա 4 ձիավորները, շատ ակտուալ աշխատանք է ցավոքսրտի։ Dürer-ը բացի այդ նշած փորագրական փորագրանկարներից ունի նաև ջրաներկով աշխատանքներ,
դրանցից այս դետալներն են, հրաշալի հանճարեղ արվեստագետ եւ այս շատ հայտնի նապաստակը, որը դարձել է Ալբերտինա Թանգարանի կարծես թե սիմվոլը, խորհրդանիշը եւ Լիզայի կովիդյան սելֆին, որ եւս դարել է Ալբերտինա Թանգարանի իրականում սա դետակրքիր մի քիչ անսպասելի ծիծաղալի պատմություն կա, երբ մենք փնտրում էինք Միչայլոց հենց Արմենի հետ այս աշխատանքը Ալբերտինա Թանգարանում, մենք հայտնվեցինք մի սրահում, որտեղ մի գրաֆիկական աշխատանքների առանձին ցուցադրություններ, բայց շատ տարօրինակ համադրություն էր, այսինքն որոշել եմ, որ բոլոր գրաֆիկաները պետք է մի սենյակում հավաքվեին. Միքելանջելո, Միքելանջելո, Շիլե, Շիլե, Դյուրեր, Կլիմտ եւ այս անմեղ փոքրիկ նապաստակի դիմացը Շիլեի շատ գրեհիկ, ես կասեի, նույնիսկ այսպես կոպիտ մի քիչ այդ աղճատված այդ մարմնի, գրեթե պորնոգրաֆիկ մակարդակի աշխատանքներ։ Ու այսպես շատ զարմանալի էր այդ համադրությունը, որ տեսնում ես Շիլեի այդ աշխատանքները։ Եվ մենք ավելի զարմացած էինք, քան ուղղակի ուրախ, որ գտել ենք Դյուրերի նապաստակին։ Ինչևէ, նույն փայտապորագրության տեխնիկայով աշխատող շատ հայտնի արվեստագետ Կացուսիկա Հոկուսայ, սա ի դեպ իր ինքնա դիմանկարն է 83 տարեկան հասակում, որ կրկին այդ woodcut, այսինքն փորագրված փայտի տեխնիկայով է արված, եւ իր ամենահայտնի աշխատանքը այնքան համեստ արվեստագետ էր, որ միջև վերջել ունի այդպես նկարագրում է, թե երբ ինքը իրեն կհամարի նկարիչ, այսինքն ծայրահեղ համեստ մի անձնավորություններ, ես անձամբ չեմ ճանաչում, բայց զարմացա, ես գիտեմ, որ դու Լենինի թաղումն ես հիշում, բայց Միչայլոց Կանագավայի մեծ ալիքը, սա շարք է այս հայտնի ճապոնական լեռան Ֆուդզիամայի, և ամբողջ շարքը նվիրված է հենց լեռանը, և այն տարբեր չափերի, տարբեր գույներով հայտնվում է հորիզոնում, և այստեղ կնկատեք նաև, որ մեկ գույն չի, այսինքն եթե Դյուրերի դեպքում ընդամենը այս զուտ այդ մեկ ներքն էր օգտագործվել այդ մի փորագրությունը ստանալու համար, այստեղ մի քանի ներկա, և նշանակում է, որ մի քանի կտորից է բաղկացած երկը, և ամեն մի կտորը առանձին գույնով ներկվել է, և հետո դրանք համադրվել են, ու մի քանի անգամ է, այսինքն անցնում ամեն անգամ մի շերտի ներքն է, մի կտոր փայտի ներքն է օգտագործվում, հետո իրանք համադրվելով ստանում են սա։ Ճապոնական փորագրության այս տեխնիկան կոչվում է Aizuri E կամ IE, եւ հատկապես հաջորդ ցայգում այս կապույտները նկատի ունեն, կապույտի տարբեր այս երանգները, եւ նկատեք թվում է թե ինչ է, բայց այստեղ 3 կապույտի երանգ կա, շատ մուկ, ավելի բաց ու շատ համարյա երկնագույն։ Մյուս դասգահը, որ տեսնում ենք, հաստոցը, հաստոցը, սա արդեն երևի ամենատարածված տեխնիկաներից մեկն է, օֆորտը, օֆորտը անգլենով etching, այո, դե ուղղակի թարգմանությամբ այնտեղ հենց ջրի հետ կապված թունավոր ջուր կամ ինչ-որ այսպիսի մի բան նշանակում, եւ դրա մեծագույն վարպետներից, այսինքն եթե խոսում ենք հին վարպետների մասին, նաեւ շուտով կբացատրենք ինչու է այդ ջրի հետ կապվում, մեծագույն վարպետներից մեկը հենց Դյուրերն է, կներեք, Ռեմբրանդ վան Ռեյնը, եւ իր այս ինքնադիմանկարների շարքն է, բայց օֆորտը ավելի լավ ընկալելու համար նաեւ կարող եմ ցույց տալ այս փոքրիկ հոլովակը, որտեղ ցուցադրվում է, ինչպես եմ վերցնում այդ մետաղական, շատ դեպքում դա ցինկի թիթեղ է, այն պատում են հատուկ նյութով, որը տարբեր թունավոր, այսինքն ազդեցություններից պաշտպանում է, հետո այդ նյութի վրայից խազում են նկարը, հիմա այդ նյութով պատվեց, քիչ հետո կխազի նկարը, խնդրեմ, հատուկ նկարն է խազում հատուկ գործիքներով, հետո ընկղվում է այդ հենց թունավոր ջրի մեջ, թթուների մեջ, որոնք այդ խազված հատվածները ավելի խորացնում են, եւ մյուս հատվածները, որ լաքած լաքով էին հատուկ պատված, որոնք այդ ազդեցությանը չեն ենթարկվում, փաստորեն մնում են չվրիպած, եւ հետո լավ մաքրվում է վրեն, կսվում են ներկը լավ մաքրելուց հետո, այնտեղ իհարկե տարբեր պրոցեսներ է անցնում
հետո նաև տակացնում են, թղթի վրա են անցկացնում, մի խոսքով չբացատրեմ ամբողջը, բայց երբ թղթի վրա են այն դնում եւ մտցնում են պրեսի մեջ, այսինքն արդեն ներկով պատված այդ թիթեղը, որը խազվել էր, այդ խազերը արդյունքում վերածվում են պատկերի, ընդհանրապես մաքրում են, անցնա այդ թղթերի արանքն են տեղադրում, պատում են հատուկ կտորով, որպեսզի թուղթը չվնասվի, եվ այս պրեսի տակով անցկացնելուց հետո տեսնում են այս սքանչելի արդյունքը, խնդրեմ։ Սա ամենահաճելի պահն է, երբ պիտի բացես ու տեսնես արդյունքը։ Իմիջիայլոց մենք խոսեցինք տիրաժի մասին, սովորաբար թղթերի անկյուններում գրվում են համարներ, հենց այստեղ էլ կտեսնեք, եւ դա նշանակում է, որ տվյալ թուղթը տպվել է այսքանի անգամ, եւ սա որերորդ համարն է։ Այս դեպքում սա օրինակ առաջինն է 10 օրինակից, եւ շատերին թվում է, թե առաջինն է ամենալավը, բայց այսպես այստեղ լավ ու վատի մասին չի խոսքը, պարզապես առաջինից, երբ արդեն տպվում է թղթի վրա, նրանք որոշակի կարող է սխալներ որոշեն, որ ինչ-որ բան պիտի ավելացնեն, այսինքն ավել ինչքան ուշ տիրաժ է, այդքան ավելի այն ակնկալվող արդյունքն է, որը արվեստագետը իր առջև դրել էր։ Ռեմբրանտը, իհարկե, նրա դիմանկարները մի առանձին թեմա են, նույնիսկ հենց գրաֆիկական շարքը նրա դիմանկարների մի առանձին ուսումնասիրման նյութ են, որտեվ նա հատուկ ուշադրություն էր դարձնում ինքն իրեն, թե ինչպես է նա ծերանում, այդ իր մաշկի փոփոխվող պիգմենտները։ Միջալոց մի արվեստագետ կա, ավելի ուշ շրջանի, Ադամ Բարտշ, ինչ դժվարանն է, Բարտշ, ավստրացի գիտնական եւ նկարիչ, որը ուսումնասիրել է Ռեմբրանտի եւ Դյուրերի այս գրաֆիկական շարքերը եւ այդ կատալոգ ռեզոնեի նման, որը կա համացանցում, կարող եք, եթե ինչ-որ մեկ այդպես շատ լուրջ։ Եվ լսեք, Ռեմբրանտը ինչպեսի վարպետ է եղել, որ լուսաստվերային մոդելավորումը, նույնիսկ այդ ստվերի լույսի աշխատանքը, որը իր մոտ, իր դրանով ինքն շատ հայտնի է, իր գեղանկարներում է, մեջ, այդ թվում իր ինքնադիմանկարներում, եւ նաեւ քրիստոնեական այս աշխատանքում այդ թեմայով ինքը գրաֆիկական շարքեր ունի եւս, կրկին կարելի նկատել։ Սա հենց օֆորտով շարքը դնում է, նույնիսկ այդ խնդիրը այստեղ էլ է։ Հուսով եմ կարողացա տեխնիկապես բացել դա ինչպես են ստանում, բայց այստեղ շատ կարեւոր է կրկին այդ պահը, որ տպագրական այս նորամուծության արդյունքում արվեստը շատ մեծ տարածում ստացավ, այսինքն մենք դրա համար միայն կարելի է շնորհակալ լինել, որ այս տեխնիկան այդքան տարածված է եւ միջև հիմա օգտագործվում է։ Այո, նկարիչներ կարող են դիմել շատ ժամանակակից այսօրվա տեխնոլոգիաներին եւ մեթոդներին, բայց նրանք դասական եղանակն են նախընտրում, ինչը ենթադրում է ծայրահեղ նվիրում այս արվեստագետներից համար մի տեսակ ուրիշ մարդիկ են, որտեվ իսկապես իրենց կյանքը բարդացում են եւ դա իրենց դուր է գալիս։ Մենք մի քիչ հետո կխոսենք նաեւ գերհարստական տպագրության բիենալեի մասին, որտեղ հավաքվում են այսպիսի հայտնի գրաֆիկ արվեստագետներ, որտեղ սա իրականում մի քիչ խոցելի ֆորմատ է, որ քանի որ տպագրությունը շատ է զարգացել, այդ թվում նաեւ թվանշային ֆորմատը, այդ տեխնոլոգիաները եւ այլն, այսինքն այսպես լրիվ ձեռագործ այս աշխատանքները գնալով քչանալու են, շատ դժվար է լինելու, այսինքն այս անալոգ է, սա կարելի ասել անալոգ է, ի տարբերություն այն ամենին, ինչ այսօր կատարում է, ինչ թվանշային արվեստագետը ինչո զբաղում են։ Հաջորդ արվեստագետը ավելի հայտնի է, որ աշխատել է դե օֆորտի տեսակ չասեմ, բայց մոտ ակվատինտայի տեխնիկայով, խոսքը Ֆրանցիսկո Գոյայի մասին է եւ իր հայտնի կապրիչոսների այս հսկա շարքը, հաճույքներ, այս աշխատանքը, որ տեսնում եք ձախ կողմից, որը կոչվում է, որը բեռնագիր ունի, որ բանականությունը, բանականության քունը հրեշներ է ծնում, եւ իսկապես դա հենց բարի բունի իմաստով է պատկերը ցույց է տալիս։ Գոյան սա մի շատ հայտնի շարք է, որտեղ կան տասնյակ աշխատանքներ, սատիրա է, տարբեր քաղաքական, սոցիալական, կրոնական եւ թեմաներով։ Ինչով է տարբերում, որ այդտեղ շատ մոտ է մի քիչ ջրաներկին, ջրաներկի տեխնիկային, որովհետեւ այստեղ ոչ թե այդպես խազում էր, այլ ավելի շատ կետային տեխնիկա էր օգտագործում, եւ դրա արդյունքում
կտեսնեք նույնիսկ այս ֆոնը, եթե ուշադիր լինեք, այս բոլոր կետերը եւ նույն այդ կետային, որտեղ փոշոտում էին այդ ցինկի տախտակը, փոշու նման էին իրան ցանում, այդ լաքը ինչ-ինչևէ, դժվար է ասես բացատրելը, բայց դրա արդյունքում այսպես հետարքիր գունային շերտեր էին ստացվում եւ այդ անցումները գունային հետարքիր էին լինում, ես կտրուկ չէր լինում, ավելի նուրբ էր լինում, ինչը այսպես իրեն մոտեցնում էր ջրաներկին եւ նույն ակվացինտա հենց դրա համար էլ կոչվում, որովհետեւ ջրային հիմք կա։ Դարապես տարբեր կա, չոր ասեղ, ակվատինտ, Արմենը նշեց մեցոտինտո կա, որը ավելի խորը տպագրություն է ապահովում ու տպագրությունը ինքը լինում է բարձր եւ ցածր, այսինքն մի մասը փայտի փորագրության դեպքում փորվում է եւ այդ թանաքը լցվում է այդ խորը հատվածներում եւ հետո տպվում թղթի վրա, եւ կա նաեւ հակառակը, երբ որ ավելի այո բարձր է եւ տպվում է այդ բարձր հատվածներն են, այսինքն երբ պատկերը ցցուն է կամ ընդհակառակը մեջն է, խորը խորացված է։ Մյուս տեխնիկան, որ շատ հետաքրքիր է ինձ համար, զուտ հետաքրքիր է, որ նույնիսկ քարն են օգտագործում այս իմաստին, խոսքը լիտոգրաֆիայի մասին է, վիմատպություն, այո, վիմատպություն, լիտո սենց քար բառ, նեոլիթ կհիշեք երբ բոլոր պատմության գրքերից, եւ սա կրկին նկարում են հատուկ քարի վրա, որ ամբողջությամբ հարթեցված է, նկարում են հատուկ յուղային մատիտներով, հատուկ յուղային նյութերով, որ հետագայում երբ կրկին հատուկ թթուներով պատում են այդ շերտը, քարի, այդ հատվածը, որ այդ յուղային մատիտներով է նկարված, չի վնասում, այսինքն որոշակի ռելիեֆ է ստանում, որ լինում են սքանչելի պատկերներ, կարելի այդպես ստանալ, այսինքն ինքը պարզ է հնչում, բայց հետո որ տեսնում ես նկարները, չես պատկերացնում, որ դա լիտոգրաֆիայով է ստացվել։ Շատ հայտնի գրաֆիկ նկարիչներից 20-րդ դարի Մարիուս Էշերը, հոլանդացի նկարիչ, ով տարբեր տեխնիկաներով աշխատա, այստեղ մենք երկու իր աշխատանք ենք տեսնում եւ ինքը հիմնականում այդպես օպարտի իլյուզիվ, այդպես որ տարբեր պատկերներ իրար խառնելով մաթեմատիկայով խորացած շատ արվեստագետ էր եւ ձախից այս գիշեր եւ ցերեկ աշխատանքը Woodcut-ով տեխնիկայով, այս փայտի փորագրության տեխնիկայով, իսկ աչից այս աստիճանների ֆենոմենը, իրականում որ ինքը չի մտածել այդպես իր ամենահայտնի գործն է, բայց դա կապված է որոշակի փիլիսոփայական թեմայի հետ, եւ այսա արված է լիտոգրաֆիայի տեխնիկայով, սա քարի վրա է արված։ Մեկ այլ փայտե փորագրության հայտնի արվեստագետներից կրկին 20-րդ դարի, դա Քեթի Քոլվիցն է, շատ եմ սիրում իրեն, հիմնականում այդ պատերազմյան թեմաներով աշխատանքներ են, Մոմայում հսկա կոլեկցիա կա իր աշխատանքների, Նյու Յորքի ժամանակից արվեստի հանգանում, եւ տեսնում եք, թե չնայած տեխնիկան նույնն է, բայց ինչքան տարբեր են մոտեցումները եւ ինչքան տարբեր բաներ կարելի է ստանալ, էլի, ինչպես ցանկացած արվեստի դեպքում իրականում։ Կրկին 20-րդ դարում շատ մեծ տարածում ստացած մի տեխնիկա, որ այստեղ էլի մի դրվագով երևում է, ինչի մասն է խոսքը։ Մետաքսատպություն, շատ հաճախ կարծում եմ, որ մետաքսատպությունը, տպագրությունը հենց մետաքսի վրա, չէ՞, դա բացիկան է։ Այստեղ մետաքսը զուտ այն կտորն է, այն միջնորդ կտորն է, որի միջով ներկա անցնում է եւ տպվում է թղթի վրա։ Միշտ չի որ մետաքսն օգտագործում, բայց այո, կարող է ինչ որ, բայց լավը ամենալավը, ամնավորակյալ աշխատանքներն է մետաքսին, թե կտորի հնարավորությունները խիտ է գործվածքը։ Այսինքն դեպքում տեսնում եք, էլի շատ կետային, պատկերացրեք մետաքսի այդ փոքրիկ կետերը, որ կան մեջը, դա անցնում է թղթի վրա, այսինքն բայց շատ մանր են լինում, ելնելով այդ ցանցի որակից, որտեվ կարանշակա անցքերը կարող են հաստ լինել, կարող են շատ նեղ լինել, ստայդում նաև կետայնությունը պատկերի տարբերը լինում, եւ այս իմաստով երևի, եթե գրաֆիկական տեխնիկաների մասին խոսենք, մեր մոտ շատ մի մեծ ցուցադրություն ունեցանք, սրանից 11 տարի առաջ, 12
2011-12 թվականներն էլ։ Խոսքը հունգարա-ֆրանսիացի արվեստագետ Վիկտոր Վազարելիի մասին է, 2011-ին Գավչյան արվեստի կենտրոնում տեղի ունեցավ նրա օպտիկական հեռանկարներ ցուցադրությունը եւ ահա խնդրեմ տեսեք սա մետաքսատպության տեխնիկա որքան բարդ է, որովհետեւ ամեն գույնի համար առանձին այդ մաղ կոչվածներ պատրաստվում եւ քանի որ մենք ունեցանք նաեւ սրան զուգահեռ տպագրության ներածություն, այսպես կոչվող կրթական մի ծրագիր եւ մենք փորձում էինք անել ամենապարզ ձևը եւ դա արդեն մեզ համար բարդ էր, ուրեմն սա աննորմալ մի ծավալի աշխատանք է։ Ինչպես հուշում է անունը, op art, ինքը օպտիկական, այսինքն այդ օպտիկական իլյուզիաներ էլի ստեղծելու մեծագույն արվեստագետներից մեկն է եւ այս աշխատանք նա մեզ մոտ որ ցուցադրվել են, սրանք սա երկչափ հարթ ինչ որքան էլ ձեզ թվում է որ սա ինչ որ ուռուցիկություն ունի, բայց դա ամբողջը վազարել է այդ հաշվարկների մաթեմատիկական հաշվարկների իլյուզիա ստեղծելու արդյունքում է, ինչպես նաև այս շարքը կան այսպիսի շատ հիմա արվեստագետներ, բայց վազարելին ամենահայտնիներից է եւ ցենս թվում է նաև քո համար շատ կարևոր ցուցադրություն է, որտեղ առաջին կրթական ծրագիրը այո 2012-ին այո եւ դու էլ տարածքում է իր հաճախ լինում ախնդրեմ ես առաջին կրթական ծրագիրը Գավչյան արվեստի կենտրոնին որ մասնակցել եմ ինքս դա եղել է քո անցկացրած Վիկտոր Վազարելի կրթական ծրագիրը ախնդրեմ մեր ուրախ խումբը որը փորձարկում է արել եւ տեսեք ընդամենը երկու գույն ենք կարողացել օգտագործել բայց արդեն բարդ է ինչպես տեսնում եք այս ձերքի հաստոցը որ ավելի այսպես պրոֆեսիոնալ հաստոցի փոքրիկ մակետը կրկնություն է, բայց մենք անգամ այս փոքրիկ հաստոցով կարողանում ենք պատկերներ ստանալ եւ տեսնում ենք տարբեր պարզապես երկրաչափական ֆորմաներ մի քանի գույնով իրար վրա ենք համադրում։ Ավելի ուշ արդեն 2013-14 թվականին մեր մոտ եղավ Friedensreich 100 Wasser-ի ցուցադրությունը, ավստրիացի արվեստագետ, որ նաև փիլիսոփա, բնագետ, բնապահպան, առաջին այսպես կանաչ ակտիվիստներից նաև արվեստագիտության եւ դարձյալ մետաքսատպության տեխնիկա արված նրա ռեգենթակ անձրևոտ օր շարքներ շատ շատ յուրահատուկ, որ էլի ունեցավ ծրագրեր կրթական տարբեր, ահա դուք տեսնում եք, բայց իր պարագայում սա ուղղակի Եթե Վիեննայում լինեք, անպայման կարող եք այցելել իր թանգարան, որ նաև իր ճարտարապետական այդ ֆանտասմագորիկ, ես կասեի, շենքերից մեկում է եւ իր աշխարը, որ ոչ մի ուղիղ գիծ գոյություն չունի, որտեղ բնության մեջ ուղիղ գիծ չկա, իր շենքերն էլ ոչ մի ուղիղ հատակ եւ ուղիղ պատգոյություն չունի, այսպես հայտնում ես ինչ որ մի հեքիաթային միջավայր։ Անպայման գտեք այնտեղ Հունդերտ Վասրի ներկայությունը շատ տարբեր թե թանգարաներում եւ թե առանձին շենքերում կարող եք տեսնել, գտնել, ուսումնասիրել։ Մեկ այլ կարևոր արվեստագետ, ով մետաքսատպությունը այսպես վերադարձրեց կյանք ու դարձրեց շատ տիրաժային, այսինքն ընդհանրապես գրաֆիկական տպագրության ոգին լրիվ համապատասխանում է Պոպարտի հետ։ Որտեվ տիրաժ, իսկ պոպարտը ամենուր էր շապիկի վրա տպված, թե այն անձեռոցի վրա, ամենտեղ օրիգինալ է պոպարտը, եթե։ Եվ խնդրեմ, հիմա այստեղ կադրը, ինչպես Andy Warhol-ի իր հայտնի տոմատի սուպը տպում մետաքսատպության տեխնիկայով, տոմատի սուպի շարքն է երևի։ Եվ այս շարքերն էլ որ կան, նույն Marilyn Monroe-ն կլինի իր ծաղիկների շարքը, թե Campbell տոմատի սուպը, դիմանկարների այդ շարքը, արդեն ոչ թե տոմատի։ Այդ բոլորը կրկին արված են մետաքսատպության տեխնիկայով կամ մետաքսագրություն, ինչպես կցանկանաք, եւ այսօր էլ շատ ակտիվ դա տարածված է, դրա մասին քիչ հետո կխոսենք, բայց այսպես որ խոսում ենք տարբեր տեխնիկաներից, տարբեր արվեստագետներից, Հայաստանում էլ եղել են շատ կարևոր արվեստագետներ, ովքեր իրենց ներդրումն են ունեցել գրաֆիկական արվեստի մեջ եւ հայ կերպարվեստի մեջ, զուտ արվեստաբանական պատմագիտական առումով։ Հակոբ Կոջյանը համարվում է հայկական գրաֆիկայի հիմնադիրներից մեկը եւ տարբեր տեխնիկաներ է։ Այստեղ մեր հայտնի Սասունցի Դավիթ էպոսի նկարազարդումն է, այո, կարելի ասել, բայց որը խառը տեխնիկայով է, բայց հիմնականում ջրաներկ է, գրաֆիկական աշխատանք պահվում է ազգային պատկերասրահում, ստեղծված է 1922 թվականին։ Այս աշխատանքի տեղ որնա քանդակային
հսկայական Արտաշեսով Հովսեփյանի տարուրակը գտնում է Գաֆեսչյան արվեստի կենտրոնում, կամ նույն այս հայ մունետիկը աչից գտնող այստեղ ֆիլիգրան տեխնիկայով արված այդ մանրանկարչական աշխատանքը, որ հղում է անում նաև, չգիտեմ, հայկական նույն խաչքարերի այդ մոտիվներին, տեխնիկային և այլը։ Կտոհմական արծաթագործներ էին, չէ, ոսկերիչներ, արծաթագործներ, և այդ իրեն շատ հարազատ է այս դեկորատիվ այդ դեկորի հանդեպ սիրա, բայց նաև այսպես ինչքան էլ ստիլիզացված լինի, մեկը շատ նուրբ է և շատ ճաշակով։ Մեկ այլ կարևոր արվեստագետ 20-րդ դարի, Գրիգոր Խանջյանը, որի հետ էլի մենք շատ մոտ կապեր ունենք, Գաֆեսչյան արվեստի կենտրոնը նկատի ունենք, ասկա նրա գրքի իլյուստրացիաների և ընդհանրապես նրա ներդրումը գրաֆիկայում շատ բարձր է գնահատվում, և իրականում մենք ամեն անգամ էլ այս նախադասությունը ասում ենք, դժվար է այս մի քանի րոպե ընթացքում անդրադառնալ բոլոր արվեստագետներին, որոնք զբաղվել են գրաֆիկայով, բայց այն ամենակարևոր մի քանիսին մենք փորձենք նշել, մի նեղացեք, եթե ինչ-որ մեկին բացենք։ Եվ իր գրաֆիկական արվեստին մենք անդրադարձել ենք 2016 թվականին Պատկերից անդին ցուցադրության միջոցով, որտեղ ներկայացրեցինք նախ Գրիգոր Խանջյան սրահում հենց, որտեղ գտնում էր հայտնի եռամաս որմնանկարը, այդ որմնանկարի հետ կապված իր գրաֆիկական աշխատանքները, այսինքն այն էսքիզները, դիմանկարների, տարբեր մատիտանկարները հսկա ստվալաթղթերի վրա, որ ինքը արել էր որպես էսքիզ, և Սասունցի Դավիթ Պարտեզի սրահում իր գրքարվեստի իլյուստրացիաները տարբեր ամսագրերի համար մանկական արված, իր դիզայնի նմուշները իլյուստրատիվ գրաֆիկական արվեստի, որ ինքը արել էր թե եկեղեցու համար, թե հետագայում տարբեր թեմաներով, ինքը նույնիսկ կահույքի դիզայներ է, ու այդ ամբողջը ինքը արել ամեն դեպքում գրաֆիկական արվեստի տեխնիկաներով։ Այո, այո, այս արվեստագետին մեկ անգամ խոսել ենք, երբ կին արվեստագետներին էինք ներկայացնում, Լիդա Խանամիրյան, սա միջայլոց հենց ինքնա դիմանկարն է, և բայց սա արդեն ուրիշ տեխնիկա է, խոսում ենք լինո փորագրության մասին, որտեղ հիմքը լինոլյումն է, նորից հատուկ գործիքներով փորվում է լինոլյումը, լինոլյումը ավելի փափուկ նյութ է, բայց այ լինոլյումի մասին էլ մենք սովորաբար հենց առաջին հայացքից, եթե ուզում ես ճանաչել լինոլյումը, ավելի այդ մանրակրկտությունը չկա, այդ նուրբ գետերը, բայց այսօր փոխվել է, նոր տեխնիկաներ կան, որ եւ կա այսպիսի նոր մի տեխնիկա, որ կոչվում է կետային լինոփորագրություն, դա շատ տարբեր է, այստեղ ուղղակի լինոփորագրություն է, զույգեր, այս մարզական շարքը հրաշալի Լիդա Խանամիրյանի, քանդակային, այսպես չգիտեմ, և իհարկե նյութը, դասական հին անտիկ դասական արվեստի ատլետները, չէ՞, կարծես թե վիշտ այս աշխատանքը կոչվում է։ Ես ընդհանրապես, եթե խոսում ենք հայ կերպ արվեստի ու գրաֆիկայի մասին, մեր սփյուռքահայ արվեստագետները շատերը շատ լավ գրաֆիկայի արվեստագետներ են եղել, և 2019 թվականին, երբ մենք անում էինք տարագիրներ և երազողներ, իդեպ մոռացան Գրիգոր Խանջյանի պատկերագիրքը ցույց տալ։ Շատ կարևոր ու շատ լավ պատկերագիրք, որտեղ Արմենի նշած բոլոր այդ թե նկարազարդումները, թե ամեն ինչ տեղ է գտել այս պատկերագրքում։ Երբեմն զարմանում եմ, ինչքան ցուցադրություն են կարել անգից ասած։ Եվ այս գիրքը, որ շատ հաճախ հայտնվում է մեր եթերում, Տարագիրներ եւ երազողներ, Վիգեն Գալստյանի հավաքածուն, որ հենց Վիգեն Գալստյանի հետ են կարել, ով համադրող է եւ միայն գրաֆիկայով զբաղվող արվեստագետներ են այստեղ, քանիսն են։ Դուք հիշես։ Չի հիմա։ Բայց շատ են։ 100-ի մոտ։ Չէ, տասնյակ։ Չէ, արվեստագետները տասնյակ են, իսկ աշխատանքները շատ։ Ոնց են։ Քանակով հիմա չեմ հիշի քանի հոգի են, բայց մի քանիսին անդրադարձել ենք, նախ Ասադուրը, որ մեր ամենահետաքրքիր երևի արվեստագետներից է, ու Վիգենի կոլեկտիվ առաջին գրաֆիկական աշխատանքը, որ հայտնվել է, իրենից է սկսվել, իրենից է սկսել, այո, դեռևս 14 տարեկան, եթե չեմ սխալվում, Ավստրալիայում ձեռք է բերել փոքրիկ աշխատանքներից մեկը, և այստեղ իր մոտ խառը տեխնիկա է ինքը օգտագործում, իրականում Ասադուրը, մեկ այլ ավելի վաղ շրջանի մեր արվեստագետներից, երկուսը շատ հայտնի, մեկը Էդգար Շահինը և ինչպես նաև Փոլատը, ինչ Փոլատը, Տիգրան Փոլատը, այո, Տիգրան Փոլատը, և այս գիրքը, որ մենք հրատարակեցինք 2020 թվականին, այդ պանդեմիայի տարում ուշացվեց տպագրությունը, շատ մեծ խնդիրների մեջով անցանք, մեր ամենամեծ ծավալուն հրատարակություններից է,
Եվ սա պարզապես ցուցադրության ամփոփիչ կատալոգ չէ, այլ առանձին մի ուսումնասիրություն գիրք այս բոլոր արվեստագետների մասին, Սփյուռքահայ, շատերի անունը նույնիսկ անհայտ։ Ես շատ սիրում եմ այս աշխատանքը, Լեոն, Լևոն Փոլա Ժամկոչյանի, եւ տես համարներն էլ նշված են 5-23, այսինքն 23 օրինակ է տվել, ինչ լավ զգացում է տարբեր թթուների ազդեցությունը, թե ինչպես է ստացել, կոչվում է ստորջրյա ֆիգուրներ։ Սա շատ հետաքրքիր ստեղծագործություն է անիմաստով, որ Ժանսեմի աշխատանքն է, բայց նման եւ մի քիչ բացահայտում էր ամեն դեպքում։ Հա, բացահայտում էր։ Երևի իմ համար ամենահետաքրքիր բացահայտումներից էր։ Գարզուն է շատ հայտնի իր տպագրական շարքերով եւ իրականում սրանք շատ հասանելի են տարբեր աճուրդներում կամ նույնիսկ eBay-ով կարելի է գտնել Գարզուի աշխատանքները ձեռք բերել։ Այս իմաստով, եթե ինչ-որ մեկը որոշել է արվեստի կոլեկցիա հավաքել, ապա տպագրական գրաֆիկան լավագույն սկիզբն է դրա համար, որովհետև շատ հեշտ է սկսել եւ դրանով շարունակել հետագայում նաեւ ավելի այլ աշխատանքներ։ Սա երևի ցեղասպանության այդպես թեմայով հազվագյուտ աշխատանքներից է ներկայացված այս ցուցադրությանը։ Երևի միակ այսպես ակնհայտ աշխատանք ցեղասպանության հետ կապված Մորիս Տեր Վարդանյանի, Մորիս Տեր Մարկարյան։ Մորիս Տեր Մարկարյան, այո, եւ դու էիր, որ ասում էիր, շատ նման է ինչ-որ իր էներգետիկայով տրամադրության Ֆրանսիս Բեկոնին, իմիջալով սա մետաքսատպություն է, այդ առումով շատ մի կարևոր կրթական նախաձեռնություն մենք սկսեցինք, որը կոչվում էր բացահայտելով տպագրական գրաֆիկան։ Սրան կադրեր են ցուցադրությունից, քանի որ մեզ էլ շատ հետաքրքիր էր այս գրաֆիկայի տեխնիկաները, եւ շատերը, հատկապես դպրոցականները, չգիտեին ոչինչ, դա մի խաղ էքսկուրսիա էր, ուրեմն, եւ մի այսպիսի ծրագիր նախաձեռնեցինք, քանի որ մեզ համարել էր շատ հետաքրքիր տպագրական գրաֆիկան, եւ քանի որ աշակերտներն էլ չգիտեն, ու տպագրական գրաֆիկայի արվեստը այսպես կոչվող մի կրթական ծրագիր էր, որի շրջանակում մենք համագործակցում ենք Գեղարվեստի պետական ակադեմիայի հետ, եւ ահա, տեսնում եք, մենք այցելել ենք հենց ակադեմիայի գրաֆիկայի լաբորատորիա, որտեղ մեր լավ ընկերը Տիգրանը Սահակյան, ինքն էլ նկարիչ, գեղանկարիչ եւ նաեւ գրաֆիկ արվեստագետ, մեզ բացատրում էր մանրակրկիտ այդ բոլոր մի քիչ առաջ հնչած տեխնիկաները, եւ մեր մասնակիցները զարմացած ապշած ականատես էին լինում, թե ինչպես ծնվում է այդ գրաֆիկական աշխատանքը։ Եվ վերադառնալով ցուցասրահ, մենք խաղ էինք կազմակերպում, խաղ էքսկուրսիա, որ իրենք արդեն տեսնելով այդ ֆակտուրաները, հասկանալով տեխնիկայի նրբությունները, պետք է գնային առանց նայելու այդ նկարների ցուցանակ, փոքրիկ ցուցանակներին, գուշակեին, հա, այդտեղ օֆորտը իհարկե տարբերվում է, վիմատպությունը, մետաքսատպությունը, լինոփորագրությունը, եւ բավականին հաջող կրթական ծրագիր էր։ Երևի վերջում անդրադառնանք էլի հայ արվեստագետներին, ովքեր այսօր Հայաստանում են գործում բավականին ակտիվ։ Ես կցանկանայի առանձնացնել օրինակ Պետոին Պողոսյան, ով ջրաներկի երևի Հայաստանի այսօր լավագույն վարպետն է, եւ կան թե քաղաքային տեսաներ, թե ընդհանրապես տարբեր թեմաների էինք նաև անդրադառնում, շատ ակտուալ, երբեմն դա կլինի պատերազմը, կլինի տարբեր խնդիրներ սոցիալական, միշտ իր աշխատանքներում երբեմն լինում է, բայց ես սիրում եմ իր ավելի մինիմալիստական մի քիչ աշխատանքը, Սևանի շարքը կամ նույն այս Սյունով աշխատանքը, իհարկե քաղաքային տեսարաններն են։ Հսկաբաներ, street art-ի ինչա։ Այո, այո, շատ-շատ մոտ մեկ այլ արվեստագետ, Արման Վահանյան, սրանք իդեպ լիտոգրաֆիայով արված աշխատանքներ, որ ներկայացված են եղել նաև Երևան Արտ Բիենալեի, այսինքն Print Biennale-ի շրջանակում, եւ Print Biennale-ի այսպես ակտիվ մասնակիցներից է Արման Վահանյան, եւ նաեւ Cultural Dialogue հիմնադրամի հետ է համագործակցության ռեզիդենսիներին է մասնակցել։ Մեկ այլ յուրահատուկ արվեստագետ, ով այդքան երևի արվեստային շրջանակներին գուցե հայտնի չի, Դավիթ Յուխանյան, ով շատ ինքը ճարտարապետ է ընդհանրապես, բայց նաև գրաֆիկական արվեստով է զբաղվում շատ ակտիվ,
ունի ճարտարապետական շարքեր, ունի այսպես շատ սպեցիֆիկ յուրահատուկ թեմաներով արված աշխատանքներ, եւ այս աշխատանքները իրականում, խնդրեմ, եթե ձախից նայում ենք այս մեծ բնանկարին, որտեղ կան այդ ամպերը, լեռը եւ եղնիկը, բայց եթե մենք մոտիկից ենք նայում, կարելի է նկատել, որ այս բոլոր պատկերները կազմված են ուրիշ պատկերներից, այսինքն ի՞նչ տեխնիկա է աշխատում, հենց մատիտով, մատիտով թղթի վրա արված աշխատանքները։ Իհարկե կան արվեստագետներ շատ ակտիվ այսօր, որոնք աշխատում են ավելի շատ digital գրաֆիկական այդ արվեստով, այլ գծային են աշխատում, բայց digital են աշխատում եւ ստեղծում են հետաքրքիր պրոյեկտներ, եւ նրանք երբեմն ցուցադրում են Ռամբալ Կոշեի արված ցուցարարությունների շրջանակներում, օրինակ ես Խորենին եմ հիշում, Մաթեոսյան, սարվեստագետների անունները հիմա չեմ հիշի, երևի կնեղանամ, բայց ամեն դեպքում էլի կարևոր են, ու մեկ այլ նախաձեռնություն, կարծում եմ շատ կարևոր ժամանակակից հայ արդի իրականության համար արվեստային, Մերի Մուն, մեր լավ ընկեր, որը ստեղծել է Visual Gap այս ցուցասրահը, եւ որը նաեւ թողարկում է այս շատ յուրահատուկ փաթեթներ, հա չգիտեմ ինչ, տրցակն է, հա, ինչ-որ հավաքածու, փոքրիկ հավաքածու գրաֆիկական արվեստ, այսպես հետևողական աշխատանքի արդյունքում, կարելի ասել, մի շարք արվեստագետների ներգրավեց, որպեսզի նրանք ստեղծեն մետաքսատպության շարքեր, եւ Մերին այսօր մետաքսատպության այդ ստուդիոն ունի, որտեղ տարբեր արվեստագետներ են աշխատում, ինչպես, չգիտեմ, նույն Կիմա Գարակյանը, Կայանե Մացակյանը, Արա Հայթայանը, Գարիկը աբստրակցիոնիստ, եւ նրանք ստեղծում են տարբեր շարքեր, եւ այս շարքը, որ մի ամբողջ մեծ փաթեթ է, փաթեթ, նաեւ ներկայացված է մեր թանգարանի խանութում, սա հրաշալի նվեր է ուղակի սկսնակ կոլեկցիոներների, եւ ինչու արդեն ոչ կայացած, որտեւ դուք ձեռք եք բերում մի ամբողջ փաթեթ, եւ որի մեջ լավագույն տպագրական գրաֆիկա, եւ այս փաթեթի մեջ գտնված աշխատանքները իրականում իրանք բան են, սահմանափակ տպականակով են շատ, և զուտ որպես օրինակ ես եւ Լիզան ձեռք ենք բերել Կարինե Մացակյանի այս աշխատանքը, եւ Մերի Մունի աշխատանքներն են նույնպես, որպես այո, Մերի Մունի աշխատանքները ես այդտեղ ներկայացված եմ, շատ հիասքանչ շարք ունի, քաղաքի հետ կապված, կոնդի հետ կապված, եւ դրանք մտածածությամբ բարված են, եւ մեր նաեւ մոդեռնիստական ճարտարապետության անդրադարձող առանձին շարքեր կան այդտեղ, մի խոսքով, եւ ամենավերջում, եւ քանի որ նաեւ մի քանի անգամ խոսեցինք, ուրեմն Հայաստանում, Հայաստանը ընդհանրապես ունի մեծ հավակնություն դառնալու տարածաշրջանում գեղարվեստական տպագրության կարևոր կենտրոններից մեկը, եւ մենք արդեն քանի տարի է, այս տարի գեղարվեստական տպագրության միջազգային բիենալեի 4-րդ թողարկումն էր, եւ այս տարի այն տեղի է ունենում Շարլ Ազնավուրի այդ Ազնավուր կենտրոնում, Ազնավուր կենտրոն է կոչվում, դա մեր հարևանությամբ Կասկադի ամենավերևում գտնվող մի կառույց է, որտեղ իմչալոց դուք հիմա որ դիտում եք, մինչև նոյեմբերի 8-ը դեռ ժամանակ ունեք գալու եւ դիտելու այս բացառիկ ցուցադրությունը, որտեղ բացի ընտրված հենց գրաֆիկական աշխատանքներից համադրողական հրաշալի աշխատանքի արվել, նրանք համագործակցել են Սնխչյան ճարտարապետական այդ ստուդիայի հետ, եւ թե իր ամբողջ կոնցեպտը, եւ թե հենց աշխատանքները ցույց են տալիս, թե ինչքան աճ կա այս հնագույն դասական տեխնիկայում, եւ բաներ, որ մենք չգիտենք, այո, թույլ են տալիս լրիվ նորովի վերագտնել, ինչ ասել եթե գեղարվեստական տպագրական այդ գրաֆիկա ասված, եւ այստեղ շատ յուրահատուկ օրինակներ կան, դու էիր պատմում, որ Սոնա ներկայացնում էր, որ կա Համադրոքսոնա, որ օգտագործում են, մեկ օրինակ են ընդհանրանում, եւ թիթեղը ոչինչ չի, կան արվեստագետներ, օրինակ, չեն ուզում այդ տիրաժի տարբերակը, եւ ոչնչացնում են, եւ միակն է, մի խոսքով, եւ այս տարի նաեւ շատ ծավալուն է, այսինքն կոնֆերանս եղավ, ոչ միայն Երևան Դիլիջանում, վարպետության դասեր, այսինքն համաշխարհային իմաստով սա եզակի, կարելի ասել, միջոցառում է, որ տեղի ունենում Երևանում, բաց մի թողեք, գնացեք անպայման դիտեք, բայց քան որ անցնելու եք նաև Գաֆեսյան արվեստի կենտրոնի միջով, շարժասում ցանդուկներով, նաև բաց մի թողեք մեր որ ցուցադրությունը, Երևանյան կոլեկցիոներների ընտրությունը, Թաթուլ Առաքյանի կոլեկցիան ներկայացնող ցուցադրությունը, որի մեջ եւս կան գրաֆիկական աշխատանքներ, ես որ թող ձեր հոկտեմբեր նոյեմբեր ամիսներ լինեն շատ գրաֆիկական, եթե կարելի այդպես ընդհանրապես ասել։
Այդքանը, այդքանը։ Շնորհակալություն, որ դիտում եք մեզ։ Շարունակեք մեզ դիտել, նորից գրեք ձեր մեկնաբանությունները, ձեր կարծիքը, առողջ եղեք։ Ստեսություն։